Սիրիոն, Թիվի խաղերի խաղը, գալիս է, Վիբետ, խաղա հաճույքի համար։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ երեկոյան տաղավարում կզրուցենք մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Ողջույն Աղասի։ Մենք ավարջ խոսում ենք էլիտաներից, խոսում ենք դրանց անհամաժեքությունից, Հայաստանի բոլոր հնարավոր արտաքին եւ ներքին մարտահրավերներին, սակայն կա կարեւոր մի բան, այդ էլիտաները օթից չեն ընկնում, այդ էլիտաները դուրս են գալիս այս հասարակությունից եւ այս հասարակությունից նրանք պետք է ձևավորեն ու հենց այստեղ է նաեւ խնդիրը, որովհետեւ այն էլիտաները, անհատները, որոնք պետք է ձևավորեն այդ էլիտաները, այսօր պետք է դա ձևավորվի հետեւյալ կերպ, երբ դու հասկանում ես անհատական մակարդակում, որ դու ունես պարտականություններ, որ դու ուզում ես քո անհատականությունը ծառայեցնել հանուն ինչ-որ գաղափարի, հանուն հանրության շահի, սակայն մենք դա չենք տեսնում եւ այդ մարդիկ քաշվում են մի կողմ ու առաջ են գալիս պատահապաշտները, առաջ են գալիս այն մարդիկ, որոնք ինչ-որ շահ ունեն, առաջ են գալիս մարդիկ, որոնք փորձում են իրենց կապիտալը պահպանել ու հենց սա է խնդիրը նաեւ շատերի կարծիքով, որ այդ էլիտան չի ձևավորվում։ Գիտեք, խնդիրը Լանում չէ, որ մեզ անդաժեշտ է մի ատար, այդպես մի էլիտա, այդպես չի է լինում իրականում։ Երբ որ մենք խոսում ենք այդպես մեկ տիրապետող էլիտայի մասին, ավելի շատ կարծեք, թե դա խորհրդային շրջանից մնացած իներցիա է, որովհետև խորհրդային շրջանում շատ հստակ է էլիտայի թե դերակատարումը, թե ձևավորումը, քանի որ դա մի ակուսակցական մի համակարգ է, որտեղ ամեն ինչ, ոնց որ ասած, վերևից է ձևավորվում, այդ թվում նաև էլիտան, էլիտաներ այնտեղ չկային, էլիտաներ կարելի է ասել զուտ ոլորտային առումով, հա, ասենք տեխնիկական ինտելիգենցիա, հումանիտար, հասարակագիտական չկան, հումանիտար ասենք, հա, այսինքն եւ քաղաքական կամ ադմինիստրատիվ էլիտա, իսկ այստեղ անկախության շրջանում խնդիրը առաջացավ եւ այնտեղ մի բան էլ է պարզ, թե ինչ ճշմարտության շուրջ են համախմբվում այդ էլիտաները, որտեղ էլիտայի ձևավորման առանցքային, ուրեմն այսպես ասած, առանցքը դա ճշմարտությունն է, այսինքն որն է ապրելու այն ճիշտ ձևը, որը որ այն հիմնական գաղափարը, հա, այն մեծ գաղափարը, որի շուրջ հասարակական, այսպես ասած, հանրային այդ դաշինքն է կայանում, հա։ Հիմա երբ որ խորհրդային միությունը +6 հայ հասարակության առջև կանգնեց խնդիր, թե ինքը ինչպես պետք է, ով է ինքը ընդհանրապես, հա, եթե առաջ հայտնի է, որ ինքը խորհրդահայ է, այդ բան է, մի ինքնություն է, խորհրդային եւ հայկականի, ազգային եւ խորհրդային, չէ՞, ձերով սոցիալիստական բովանդակությամբ ազգային այս բաների խառնուրդներ, հիմա պետք է մարդիկ որոշեին, ով են իրենք, եւ այդ ով ենք մենք հարցի պատասխանը տալու ճանապարհին, եւ ո՞ն է ճիշտը ապրելու, ինչպես պետք է մենք ապրենք, ինչի շուրջ մենք պետք է համախմբվենք, ո՞նն է մեզ համախմբող այդ հիմնական գաղափարը, ճիշտը ո՞նն է, հա, եւ այդտեղ առաջացան տարբեր խմբավորումներ, որոնք ո՞ր տարբեր ճշմարտություններ էին առաջարկում հասարակության, եւ հաղթեցին նրանք, ովքեր որ ասին, որ ճիշտ է նա, որ պետք է հանուն ընտանիքի, հա, տուն պահելու համար կարելի ամեն ինչ անել, եւ այդ տուն պահելու այս գաղափարը, որը դարձավ ամբողջ հասարակության մեջ տիրապետող, սկսեց քանդել մեզ, որովհետեւ մենք նույնիսկ համայնքային մակարդակի գաղափար, որը շուտ կարելի է համայնքը միավորել, կարծեք թե չգտանք։ Միակ գաղափարը, որը որ քիչ թե շատ կարծեք թե միավորում է մարդկանց, դա ուղղված է ոչ թե ներսի, դեպի ներս, այլ դեպի դուրս, դա Արցախը պահելու այս գաղափարն է, որը որ նույնպես այն էլիտաները, ովքեր որ պատերազմի ժամանակ այդ ռազմական վերնախավը, չէ՞, որ որոնք որ դաշտային հրամանատարներ էին և առանձնապես ինչ-որ ինտելեկտուալ որևէ բանով չէին փայլում,
ասենք այդ մարտիկ պատերազմից հետո հետ եկան եւ իրենց գաղափարը լինել որ մենք հաղթած տղերք ենք մեզ ամեն ինչ կարելի է եւ հետո իրենք էլի նույն սկզբունքով սկսեցին ապրել այսինքն անուն լավ տուն պահելու գաղափարի հա սկսեցին ամեն ինչ կարելի է եւ այդ ամեն ինչ կարելի մեջ մտավ նաեւ պետության թալանը ստացվեց այնպես որ մենք ունեցանք էլիտաներ որոնք որ հակապետական էին եւ խլախուսում էին պետական ինստիտուտների ասենք հանդեպ այսպես ասած կազմակերպող այս վերաբերմունքը եւ ժամանակի ընթացքում բայց դրան կար հակակշիռ էլիտա որ ավելի ստեղծարար բնույթ ուներ բայց հետաքրքիր է որ այդ էլիտային հասարակությունը չհասկացավ Եվ այդ նույնականացվում է մեր մեջ ըստ էության։ Մեծ ազգը ու այդ արինակցական ընտանիքը։ Եվ այդ նույնականացման ծիրից հա դուրս է մնում պետությունը եւ հասարակությունը։ Շատ հետաքրքիր է, ես մեկ-մեկ կարդում եմ ինչ որ էսենց գրառումներ, բանավեճեր եւ այլ, մի հետաքրքիր բան հանդիպեց, մի կին էր, որ էսենց խիստ հայրենասիրական ազգայնական էսենց պաթոսով ինչ որ հայհոյում էր բոլորին հետո գրեց որ այդ ազգի թշնամիները ուզում են ազգը վերածեն հասարակության այսինքն այս հակադրումը հասարակության այսինքն ինստիտուցիոնալի ու այդ ցեղայինի այդ արյունակցականի այն աշխանխորն է նստած մարդկանց մեջ որ այն էլիտաները ովքեր որ ավելի մարդ թուն արժևորելով ինստիտուտների ձևավորման այս գաղափարի կողմնակիցներն են իրենք մեր մեջ մարգինալացվում են բոլորի կողմից բայց ի՞նչ է արցախյան այս երկրորդ պատերազմից հետո այդ գաղափարային վերադարձավ մարդիկ հասկացան ինչ է նշանակում ինչ է կարևոր որքան է կարևոր է վերցնել այդ պատասխանատվությունը ես շատ էի լսում տարբեր մարդկանց որոնք ասում էին Ես էլ եմ մեղավոր, որ իմ լուման չեմ ունեցել, ես մեղավոր եմ, որ սա չեմ արել, նա չեմ արել։ Եվ հայտնվեցին որոշ մարդիկ, որոնք ասացին, որ ես ինձ մեղադրում եմ, որ ես այդ մասնավորի համար, իմ ընտանիքի շահերի համար չեմ գնացել, չեմ իմ գիտելիքները, իմ հնարավորությունները ծառայեցնել իր շահ հայրենիքի։ Բայց միևնույն ժամանակ հիմնական հատվածում այդ պատասխանատվության ինստիտուտը չկա։ Դնում են, քննադատում են, բայց երբ ասում ես կարող ես դու մտնել սրտակ, ասում ես թողեք իմ մահով մեռնեմ, եղբայր ինձ հանգիստ թողեք։ Չեն ուզում մտնել նաև պատասխանատվության տակ։ Փաստերը ցույց են տալիս կոնկրետ գործողությունը, չէ՞։ Ցույց են տալիս, որ այն ինչի մասին որ խոսում են մարդիկ, շատ դեպքերում հակասում են այն պրակտիկաներին եւ այն գործողություններին, որոնք որ իրենք իրականում ապրում են ոնց միջոցով, հա։ Եվ կա այսպես մի բան։ Դա Լեֆորի պարադոքսը կոչվում է։ Այն դեպքում, երբ որ ասենք ինչ որ մի գաղափար ես դու առաջ տալիս, հետո քո գործողությունները սկսում են աշճանաբար հեռանալ այդ գաղափարից։ Անհրաժեշտ է լինում, որ ընդհանրապես եւ հանրային կյանքում, եւ պետական կյանքում, եւ քաղաքականա, որ այդ գործի ու խոսքի մեջ այս տարբերությունը գաղափարի ու իրենից իրեն շարունակությունը հանդիսացող պրակտիկաների, հա, կյանքում իր շարունակությունը հանդիսացող պրակտիկաների միջև այս անջրպետը, որ առաջանում է, ժամանակ առ ժամանակ թարմացնելը անհրաժեշտ։ Հիմա ստացվում է այնպես, որ մեծ մոտ կարծեք թե մենք ոնց որ երկու իրականության մեջ ենք ապրում հաճախ մեր հասարակությունը ամենայն դեպս շատ մարդիկ հա իրականությունից մեկը այն է ինչի մասին իրենք խոսում են եւ իրականությունից մեկն է ինչպես իրենք ապրում են տեսեք ասենք շատերը երբ որ խոսում են շատերը խմում են ազգի կենացը պետությունն են փառաբանում այդ նույն ասենք պետությունից գողացող չէ ասենք գեներալները պետությունից գողացող մեր նախկին պրեզիդենտները չէ նախարարները, չգիտես վարչապետները, որ բոլորը գողացել են պետությունից ու դարձել են միլիոնատեր։ Չէ, այդ մարդիկ, որ խոսում են, ասենք մի բան են ասում։
Եվ իրականությունը բայց իրենց կյանքի այլ բան է։ Եվ երբ որ փորձում ենք հասկանալ որտեղ է այս, ինչի մենք այս երկակի ձև երկակյության մեջ ենք ապրում, որտեղ է այս երկակյությունը, որտեղ է ակունքը։ Ես չեմ ուզում անդադար խորհրդային այս անցյալը շահարկած լինեմ հղումներ անելով դրան, բայց ամեն դեպքում խորհրդային շրջանում կար այդ բանը, որ չէ կուսակցական այս փայլուն ճշմարտությունները կոմունիզմի մասին ու սոցիալիզմի, եւ իրականում ասենք այդ կուսակցական էլիտաների կողմից անդադ գողանալը, իրենց կոռումպացվածությունը եւ այլն, այսինքն կյանքի ու գործի տարբերությունները, բայց այստեղ մի խնդիր էլ կա, հասկանում եք ինչու՞ն է խնդիրը։ Խնդիրը նրանում է, որ այն էլիտաները, ինչի մասին մենք ոնց որ ասած երազում ենք, իրենք այսպիսի հասարակություններում չեն ծնվում։ Իսկ ինչպիսին է մեր հասարակությունը։ Մեր հասարակությունը ինքը իր քաղաքացիական մշակույթի տիպով ըստեղության պատրիարխալ է։ Այսինքն ինչ է նշանակում պատրիարխալ քաղաքացիական մշակույթ։ Դա այն քաղաքացիական մշակույթն է, որը ոչ ավելի գերադասում է տուրք տալ սոցիալական նորմերով ապրելուն, քան գրված օրենքներով։ Տեսեք ինչ ղալմաղալ է բարձանում, երբ որ փորձում են ինչ որ օրենքներ մտցնել, որոնք որ օրենքով արգելելու են սոցիալական նորմով հարաբերությունների կարգավորումը, ազգը դարձնելու են հասարակություն, ասում են գործ տվող, չգիտես ինչ, այո, ազգը դարձնում են հասարակություն, այսինքն դա մարդկանց այդ հենց այդ պատրիարխալ մտածողությունն ունեցող հատվածը, որ բավական մեծ է մեր մեջ, իրան թվում է, թե ազգի գոյության միակ ձևը այդ սովորական նորմերի մեջ ապրելն է, բայց հասկանեք, պրոգրեսը դա անխուսափելի մի բան է այսօրվա աշխարհում։ Այն ազգեր, ովքեր որ խուսափում են պրոգրեսից, հա, այսինքն իրանք չեն ուղղորդում գործընթացը, իրենք չեն ձգտում այդ գործընթացի դերակատար դառնալ, այդ պրոգրեսը իրանց հետևից այդ ազգերին քարշ է տալիս։ Այն թոքը վզները գցած քարշ է տալիս, հա, բերում է պատերազմի չկատարելագործված բանակով եւ կոտրում է այդ ազգի մեջքը, բերում է դիվանագիտական փոխհարաբերություններ եւ կոտագետ էլիտաների այդ անպատրաստվածությամբ էլի մեջքը կոտրում է, ու այսպես անընդհատ կոտրվելու է, անընդհատ կոտրվելու է, մինչեւ որ դու խելք հավաքես կամ չհավաքես։ Իսկ դու խելք կարող ես հավաքել այն ժամանակ, երբ որ դու արդեն այդ մի փուլից, որի արդյունքը արդեն անցել է այդ պատրիարխալ քաղաքացիական համակեցության փուլից, հա, հասարակական համակեցության այդ պատրիարխալ փուլից, որտեղ հանդային դաշինքը կայանում է ընտանիքը լավ պահելու ամեն գնով, այդու նաև պետություն թալանելու գնով ընտանիք լավ պահելու, այս գաղափարի շուրջը հանդային դաշինքը կայանում, դրա համար մենք տեսնում ենք առաջի հայացքից թվում է, թե հասարակություն չկա, չէ՞, որտեղ ընտանիքների ինչ-որ մի հատ հավաքածու է մեր հասարակությունը, հասարակական ինստիտուտներ, հանրային ինստիտուտներ մենք չենք ստեղծում, մենք հանրային տարածք չենք ստեղծում։ Ես այս վերջերս հայտնվել եմ մի թաղամասում, ժամանակավոր այնտեղ եմ բնակվում, դուրս եմ գալիս, որ Զբոսնեմ, այդ շենքերի մայթերը, դիմացի ու բակերը ամբողջությամբ մասնավորեցված են, այսինքն տգեղ, տգեղագույն, հակաեսթետիկ, ժանգոտ, ինչ-որ սենց ցանցեր են քաշած, մեջտեղը ինչ աղպասես չի լցրած, բայց այդ իրանց տարածքն է, եւ այդ ամենը քայլելու հանրային տարածքի հաշվին է, եւ ես ուզում եմ քայլեմ ու չեմ կարողանում քայլեմ, ես ստիպված, ասենք, իմ տնից մինչև գլխավոր պողոտա շրջանցում եմ ահագին, որտեղ մայթ կա, տեսեք ինչ է արել մեր այս, հա, պատրիարխալ էս մեր հանդույթը, հա, հասարակություն, դժվար է ասել մեր հանդույթը, ինքը բսկտել է հանդայինը, բսկտել է ծառայեցնելով, ենթարկեցնելով իր ընտանեկան մասնավորին, հա, եւ մենք կոցնում ենք այսինքն ընտանեկան մասնավորին զոհաբերելով անում ինչ, կոցնում ենք մեր պետությունը, ու կկոցնում ենք մեր պետությունը, եւ եթե մեր ազգը գլուխը գլուխը չհավաքի եւ չորոշի, որ ազգից պետք է հասարակություն դառնա։ Պետության դեր այս հարցում, նույն պետությունը հասարակությունն է ստեղծում։ Պետությունը ինքը իրանից երկնքի չի ընկնում։ Մեր դեպքում պետությունը երկնքից ընկավ մեր ազգի գլխին, ու մենք փոխանակ հասարակություն դառնանք, հա, պալքանում ենք դրա դեմ։ Բայց միակ ձևը այս վիճակից դուրս գալու դա պրոգրեսն է, առաջընթացը։
Եվ քաղաքական ու քաղաքացիական մշակույթի տիպը փոխել է։ Իսկ քաղաքացիական մշակույթի տիպը փոխելու, ասենք, ձևեր կան, հա։ Օրինակ այն ձևը, որտեղ որ մարդը համարվում է արժեք, հա, մարդուն արժևորում են, եւ բոլոր ինստիտուտները պետք է ծառայեն մարդուն, այդտեղ կա մասնակցային ձև։ Այսինքն այդ գործ տվողների հասարակություն պետք է դառնա այս հասարակություն։ Եթե մեկը բերում է մեքենան, կանգնացնում է, ասենք օրինակ ամերիկյան համալսարանի այն հետևի նեղ փողոցում ու երկու գիծ կանգնեցնում են եւ երկու մեքենա չեն կարում, ասենք պետք է ուղղակի այդ մեքենաների համարները գրանցել ու ռիպորտ անել, հա, զեկուցել ոստիկանության, եւ եթե հայտնվի իսկական ուսանողություն, հա, ասենք նույն ամերիկյանի ուսանողությունը, չէ՞, այո, եթե իրենք իրենց ընկերների վրա գործեր տան, այսինքն իրենց ոչ թե ազգի անդամ, ախպերության անդամ, ընկերության անդամ գիտակցեն, այլ հասարակության անդամ գիտակցեն, եթե իրենք գործ տան այդ կանգնողների վրա, 15 օր հետո այդտեղ ավտո չի կանգնելու ու բոլորը նորմալ անցնելու են դառնալ, ու ասենք մեր փողոցը դառնալու է փողոց, եւ մեր քաղաքը նմանվելու է քաղաքի, այլ ոչ թե ասենք մի հատ փարախի, որտեղ պարզապես մարդիկ ունեն թանկարժեք մեքենաներ, եւ իրենք կայանում են այնպեսի տեղերում, որ նույնիսկ ասենք վաղը չեմիսոտ ոտքով չես կարող անցնել դրանց արանքով ու մնաց մի հատ մեքենայով, այսինքն խնդիրը, երբ որ մենք խոսում ենք էլիտաների մասին, հասկանում եք, էլիտաները իրենք, այո, հասարակության ծնունդն են, եւ հասարակությունը, բայց պետք է մտածի իր վերափոխման մասին, այսինքն մարդիկ պետք է մտածեն իրենց վերափոխման մասին, եւ եթե մարդը չի մտածում դրա մասին, դա ներքևից երբեք չի գալիս, դա գալիս է կամ կրթությամբ, կամ պարտադրանքի ուժով։ Գիտեք, ոչ մի հասարակություն, իր էլիտան պատրաստի չի ստացել, ինքն է ստեղծել այդ էլիտան, հասկանում եք, այսինքն պրոցեսները այնպես են, որ իրանք երկկողմանի են։ Հիմա մենք ունենք, այսպես ասած, վերևում ձևավորված մի էլիտա, որին մեր հասարակությունը դիտում է որպես այդ սորոսականներ, գործտվողներ, ամերիկամետներ, չգիտես ինչ ասես, չեն ասում, չէ՞, այդ մարդկանց, ովքեր որ ասում են, մեկ է օրենքով ապրենք, դա հերիք է, ասենք այդ ձեր թաղի ու ձեր ցեղի օրենքներով ապրեք։ Հետիք, այդտեղ ցեղը այդ փոքր մի բան է, որը չի կարող պետություն ունենալ, չի կարող զարգացած տնտեսություն ունենալ, չի կարող տեխնոլոգիաներ ունենալ։ Եթե դուք չեք ուզում այդ ցեղի մակարդակում մնակ ու կործանվեք, պետք է փոխվեք։ Այս է խնդիրը, հասկանում եք, ու հայտնում են միշտ էլիտա կոչվածներ, ովքեր որ այս ցեղախմբային մտածողություն ունեցողների բանը, մտածողությունն ու արժեքները հմուտ ձևով շահարկում են, հայտնում են վերևներում, հարստանում են այս ներքևինների անընդհատ այդ տխուր արժեքները շահարկելով, եւ ասենք իրենք հանդես են գալիս միշտ ազգի անունից, հայրենիքի անունից, մնացած այսպիսի, ասենք, բաների, արժեքների անունից, այդ արժեքները իսկ արժե զատկելով, սա խնդիրը։ Իսկ այդ քիչ առաջ որ խոսեցինք կյանքի եւ գործի, խոսքի եւ գործի տարբերությունները, որ ժամանակ առ ժամանակ դու պետք է վերանայես, տեսնես որքանով այն համապատասխանեցվում դրան, ձեզ այս իշխանությունների խոսքը եւ գործը այսօր հետ պատերազմական իրավիճակում կամ հետ հեղափոխական շրջանից եկած որքանով է համապատասխանում իրար, արդյոք այդ իշխող ուժը վերանայում է իր ասացներն ու արածները, համապատասխանեցնում է, ստուգում է։ Ես կասեմ մի բան, որ այսօրվա իշխող ուժը ինքը նույնպես այս հասարակության նման է շատ իր մեջ, իդեպ այսօրվա իշխող ուժը, ինչպես եւ նախկին իշխող ուժերը, միատար չեն, իր մեջ ինքը շատ բազմատար է, իր մեջ կան այդ նոր մտածողություն ունեցող մարդիկ, հա, պետականամետ ասենք, այսպես ասենք, հա, ովքեր որ ամեն դեպքում ձգտում են խոսք ու գործը մոտեցնել իրեն, բայց իրենց մեջ տիրողը, իշխողը, ազդեցիկը հակառակն է։ Դրա համար մենք տեսնում ենք, որ այս մարդիկ էլ դուրս են գալիս ինչ-որ մեծ-մեծ ու սիրուն-սիրուն բաներից են խոսում, բայց գործ չի արվում, ու շատ դեպքերում դու չես հասկանում, իրենք չեն կարողանում այդ անել, որովհետև պարզապես պրոֆեսիոնալ չեն, թե իրենք ոչ միայն չեն կարողանում, այլ նաև իսկի մտքներով էլ չի անցնում, որ այդ կարևոր է եւ պետք է այդպիսի բաներ անել, այսինքն այս է ողբերգությունը։
որ մենք անընդհատ փոխում ենք էլիտաներին, այս հեղափոխությամբ էլ փոխեցինք էլիտային, հա, բերեցինք նոր էլիտա, որը որ հա մերժում է գողությունը, այդ լավ է։ Որտեւ այդ մերժի սերժինը նշանակում է մերժի գողությունը պետությունից, հա, ընտանիք պայլամատ մերժի պետություն կքանդելը։ Բայց դա բավական չի։ Մեկ, երկրորդը չի կարելի մեծամտանալ առանց որևէ լուրջ գաղափար ունենալու։ Եթե գոնե մի հատ լավ գաղափար ունենաք, մեծամտացեք, գոնե կիմանանք, որ այդ գաղափարը դուք ռեալիզացնում եք, մի քիչ էլ մեծամիտ եք դարձել, բայց գլուխը ձեր քարը, հա, ոնց որ ժողովուրդը ասում է, բայց արդյունք կտեսնենք մենք։ Բայց եթե դուք տեսնում եք, այս մարդիկ ինչ որ մեծամտության մեջ են, ինչ որ հանգստացել են, ինչ որ իրանք էլի հաղթել են։ Այս իշխանությունները մեծամտացել եւ հանգստացել են։ Դե հաղթել են իրենք, չէ՞, ասենք նախկիններին հաղթեցին։ Իսկ ինչի ցուցիչ էին թիմ վերջին ընտրությունները, շատերի կարծիքով դա թիմ վերջին ընտրությունները շատ պարզ բան է, այսինքն ես չեմ կարծում, կարող է սխալվում այս մասնավոր կարծիքն է, բայց թիմ վերջին ընտրությունները շատ պարզ բան տեղ ունեցավ, հա, ասենք Փաշինյանին մարդիկ ընտրեցին, որովհետև չէին ուզում Քոչարյանին, հիմնականում դա պատճառով։ Ու բացի այդ նաև գյուղերում եւ մի շատ բնակավայրերում իրենք արել էին որոշակի փոփոխություններ, որոնցից ասենք հասարակության որոշակի հատված կոտեսել է կոնկրետ փոփոխություն։ Դա ասենք շատ դրական մի բան է, հա, որը որ տեղի ունեցավ, բայց Մարդիկ չէին ուզում Քոչարյանի վերադարձը եւ նախկինների վերադարձը, այսինքն չէին ուզում նախկին կյանքի վերադարձը, հա։ Հիմա երբ որ այդ վտանգը անցավ, իրանք այդ համապետական ընտրություններով լուծեցին այդ հարցը, հա։ Հիմա երբ որ այդ վտանգը անցավ, երբ որ դու գնում ես փոքր քաղաքներ, տեսնում ես, թե ինչ նա ուղղորդում մարդկանց ընտրական վարքագիծը, դուք հասկանում եք, որ մարդիկ շարունակում են ապրել իմ ասած այդ պատրիարխալ նորմերի տիրույթում։ Իսկ այդ պատրիարխալ նորմերի տիրույթում գործում է, որ ինքը լավ տղա է։ Չի գործում այն, որ ինքը լավ, մի երկու լավ գործ է արել, տես ասենք բաները, քարերն է մաքրել ինչ-որ տեղի, աղբն է հավաքել ինչ-որ մի տեղի, փողոցները մի քիչ բարեկարգել է, մարդկանց օգնում է, բան սենց էս գաղափարն է տիրում, բայց ասենք մարդկանց մոտ չկա գաղափար, որ ընտրենք մեկին, որը որ մեր համայնքը կդարձնի բարեկեցիկ, համայնքի բոլոր անդամների համար հավասար ու որակյալ առողջապահական համակարգ կձգտի հիմնել, կձգտի կրթական համակարգ հիմնել, ինչով է բավարարվում այդ պատրիարխալ համայնքը, չէ՞, փոքր քաղաքի կամ այդ միջին քաղաքի, բավարարվում է նրանը, որ գիտես, այ ինքը մի հատ լավ մանկապարտեզ սարքեց, այդ հատիկային գործերը մարդկանց դառնում է գնահատման չափանիշ, այսինքն մեր հասարակության այդ պատրիարխալ հատվածը, որը ըստեյության թաղամասային ու այդ մարզային քաղաքային բնակչության հիմնական մասն է կազմում, իրենք գնահատման չափանիշ չունեն, թե ինչպես պետքա լինի համայնքը, իրենք չունեն համայնքի երազանք, իդեալ, իրենք չունեն քաղաքակիրթ կերպով ապրելու պատկերացում, երազանք, այսինքն իրենք չունեն այդ, կամ եթե ունեն, նույնիսկ այդ շատ-շատ անհավանական է թվում իրենց, ես չեմ ասում, թե մարդիկ չունեն այդ, որովհետև շատերը գնում են դուրս, գալիս են, տեսնում են դրսի կյանքը, ասում են, այ լավ կլինի, սենց, բայց այդ իրենք չեն հավատում, որ նման բան իրենք կարող են անել, երբ որ իրենք հավատան, որ նման բան իրենք կարող են անել, իրենք կգտնեն այն մարդկանց կամ կստիպեն հենց եղած մարդկանց անել այդ գործերը, այսինքն իրենք չեն էլ շարժվի, լավ տղա է, մի երկու լավ գործ է արել, հա ուժեղ տղա է, դուխով տղա է, ասենք այս բոլոր չափանիշները, որ նայում եք, դրանք պատրիարխալիզմի չափանիշներ են, դրանք հետամնաց հասարակության չափանիշներ են, այդ է պրոբլեմը։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ձեզ նույնպես։ Իսկապես այդ խնդիրը կա, պատրիարխալ այդ հասարակության խնդիրը Հայաստանում առկա է, եւ ինչպես նաեւ կրթության եւ դրանց ցանցալ մնացած բոլոր խնդիրները մեր հիմնական։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ երեկոյան տաղավարում զրուցում էինք մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։